Ձեր հիմնական նպատակն այստեղ լինելու, շատերն ասում են, որ այս հավաքները գուցե արդյունք չտան, որովհետև նախորդ տարի Նիկոլ Փաշինյանը հրաժարական տվեց, բայց նորից նա ընտրվեց վարչապետ։ Ինչ է կարծում, նույն պրակտիկան նորից կլինի։ Նախ ասեմ, որ նպատակը պարզ է բոլորիս, որ մենք ինչքան էլ որ Արցախը ստորադասում են Թուրքի շահից, մեր հայրենիքը ստորադասում են Թշնամի պետության շահից եւ իրենց իշխանությունից եւ հանուն իրենց իշխանության պահպանման պատրաստ են զիջել մեզ, մեր ընտանիքները եւ առհասարակ հայ ժողովրդին Արցախով հանդերձ, այնուամենայնիվ մենք պատրաստվում ենք պայքարել դրա դեմ եւ գիտակցում ենք, այստեղ բոլորը այն գիտակցումով են գալիս, որ մենք այսօր մեր լինելության վերջնակետին ենք մոտենում եւ այլևս չենք ունենալու ալտերնատիվ տարբերակ, կամ պետք է լինենք, կամ պետք է չլինենք։ Այդ գիտակցումով ես գալիս եմ այստեղ եւ վստահ եմ, որ շատերը դա հասկանալու են, տարիներ է անցել Նիկոլ Փաշինյանի իշխանությունից, իշխանավարումից եւ ես ամեն օր հասկանում եմ, որ մարդկանց մեջ սկսում է արթնանալ սթափության էմոցիաները, հա, իստոմա գոյություն ունի սթափության էմոցիաներ եւ տեսնում ենք զոհվածների ծնողներն են արդեն դուրս գալիս փողոց, մարդիկ են ավելի շատ պահանջում գործողություններ։ Ես գալիս եմ այստեղ, մարդկանց էլ հորդորում եմ իմ ընկերներին, իմ լսարանին հորդորում եմ, որ իրենք գալով այստեղ ներկա լինելով, իրենք առաջինը գործողություն են կատարում եւ գործողություն գնալու համար նախ պետք է ուժեղ լինենք, միասնական լինենք եւ ամուր լինենք, որ հետև այսօր տեղի իշխանությունները իրեն շրջապատել են, երկրի ողջ բյուջեն օգտագործել են ոստիկանական համակարգերի վրա, իրեն շրջապատել են ոստիկաններով, թիկնապահներով եւ նրանց հաղթելու համար մեզ մնում է ավելի միասնական եւ ամուր լինենք եւ գանք այստեղ մեր օրվա ժամանակներից, մեր կենցաղի ժամանակից տրամադրենք մեր փրկությանը, մեր երեխաների փրկությանը, մեր հայրենիքի փրկությանը։ Խաղաղության մասին ինչ կասեք, այս իշխանության հիմնական օրակարգը հենց դա է, որ գնա դեպի խաղաղություն Թշնամու հետ։ Ես եթե խաղաղություն են ուզում, մի քանի անգամ իմ հարցազրույցներում, ասելիցներում ասել եմ, եթե խաղաղություն է ուզում Նիկոլ Փաշինյանը եւ առհասարակ իշխանությունից որևէ ներկայացուցիչ, դռները բաց են, կարող է գնալ Ադրբեջանի Հանրապետություն եւ այնտեղ խաղաղ ապրել իրանց հետ։ Մենք դեռևս նոր ունենք անգերեզման տղաներ, շարունակաբար դա ասում եմ, Արյունը դեռ մեր հողերից չի չորացել եւ ինչ խաղաղության մասին կարող է խոսք լինել։ Ես ինքս Արցախից եմ, ես ինքս ազատագրված եւ այսուհետ օկուպացված Քարվաճառից եմ, Ադրբեջանի կողմից օկուպացված Քարվաճառից եմ եւ չեմ պատրաստվում գնալ իմ Թշնամի պետության հետ։ Ես ինքս կորուստներ ունեցող անձ եմ, իմ եղբայրը զոհվել է այս 44-օրյա պատերազմին, չեմ պատկերացնում ոնց կարելի է մեզ ուղակի ասել, նույնիսկ քտիտակ շշնջալ, որ մեզ հորդորել խաղաղության գնալ մեր Թշնամի պետության հետ, իմ եղբոր սպանողի հետ։ Ես ոնց պիտի խաղաղ ապրեմ, կամ պիտի սպանեմ, կամ պիտի մեռնեմ, հատկապես այն դեպքում, որ ես չէի գնացել սպանելու, իմ եղբայրները չէին գնացել սպանելու, իմ եղբայրները չէին գնացել հող զավթելու։ Պատմությունը կրկնվելու սովորություն ունի։ Երբ մենք մոռանում ենք մեր դեմ ով է, երբ մոռանում ենք թուրքը ով է, շարունակաբար պատմությունը գալիս է ու այսպես մի հատ բաց ճակատով ճպցնում է մեր երեսին։ Դա Սումգայի, չմոռանանք Սումգայի իթը, չմոռանանք ցեղասպանությունից հետո Սումգայի իթը, չմոռանանք Բաքուն, չմոռանանք վերջերս տեղի ունեցած Արցախում, չմոռանանք խաղաղ բնակչության, ինչ խաղաղության մասին է խոսքը, երբ որ այդ խաղաղության քարոշչա մեքենան միացնելուց հետո խաղաղ բնակչության վրա հրթիռներ էր գնում, ականանետներով խփում էին, խոշոր տրամաչափի զենքերով խփում էին, մանկապարտեզա դպրոցամետ տարածքների վրա խոշոր տրամաչափի զինատեսակներով Արցախում հարվածում էին, ինչ խաղաղության մասին, այդ խաղաղությունը մենակ մեզա վերաբերվում։ Էդրանից մենակ, ինչպես կասել Հրանտ Մաթևոսյանը, էդրանից մենակ այդ ապրանքից մենակ մեր տան ձեր տներումը կա։ Ինչ խաղաղություն։ Վախենում են ապտակել, վախենում են բռունցքով արձագանքել նրանց ծաղրանքին եւ ասում են, թե սիրում ենք, մենք քաղաքակիրթ ենք։ Ինչ քաղաքակրթության մասին է խոսքը։ Երբ որ գալիս են մեզ մեր արմատախիլ են անում, մեր արմատներից փոկում են, անտուն անհայրենիք են սարքում։ Ում հետ գնանք խաղաղության, բարբարոսների, բարբարոսների հետ չեն գնում խաղաղության, բարբարոսներին ստիպում են խաղաղության ենթարկվել, ստանում են այդ խաղաղությունը եւ կարգադրում են ուժով։ Շնորհակալ եմ։